Ամեն տարի Արփի Եղիազարյանն ավտոբուսով է գնում Մոսկվա ծնողներին տեսակցելու, վճարելով ընդամենը 25,000 դրամ։ Այս անգամ ստիպված է հետաձգել այցը։ Լսել է, որ Հայաստանը Ռուսաստանին կապող ցամաքային միակ ճանապարհը Վերին Լարսի անցակետը փակվել է։ Որոշել էր ինքնաթիռով մեկնել, բայց ավիափոխադրող ընկերությունների գրասենյակներից տեղեկացել է, որ Լարսի անցակետի փակման պատճառով ինքնաթիռի տոմսի գները մի քանի անգամ թանկացել են։ Դենց 25,000 դրամ եթե տալիս էի միջև լացի այդ դեպք լինելի, ես կարա 3 անգամ թանկտայի 75-80-ով բակաժով ես գնայի, բայց հիմա պետքա 5 անգամ ավել տամ, ծնողներիս հետ նախընտրել ենք, որ սպասենք, ու շատ ծանոթների հետ եմ խոսել, սպասելու ենք, ասենք ուրիշ երկրներ կան, որ չգիտեմ, կեժանացնեին ավել այդ 80,000-ից, որ իրանց քաղաքացիների համար հարմար լինի, ոչ թե ասենք 50,000 ավել աշխատային։ Ռոստովում բնակվող Ռուզան Հարությունյանը նույնպես հրաժարվել է այս օրերին մորը Հայաստան ճանապարելու մտքից։ 10 օր է ինչ ուսումնասիրում է Ռուսաստանից Հայաստան չվերթների գները ու տարակուսած է որոշ ուղություններով այդ գները ոչ թե կրկնակի, այլ երակի ու քարակի են բարձրացել։ Անցած տարվա գներին համեմատենք, երբ Այրոֆլոտը իրականացնում էր թռիչքներ, ես ինքս մեկնել եմ 3,500, վերադարձել եմ 4,500, հիմա թվերը 4 անգամ, 3-4 անգամ հաշվեք ավելի բարձր, հենց այսօր նայել եմ թռիչք, արժի մոտավորապես 20-25,000 ռուբլի, աբսուրդային է ուղղակի այս ուղղության համար։ Տուրիստական ընկերություններից մեկի աշխատակիցը ցույց տվեց դեպի Ռուսաստան չվերթների այս օրերի գներն ու ասաց, դրանց բարձրացման պատճառը Լարսի փակ անցակետն է, ընդգծեց, քիչ չեն նաև դժգոհող հաճախորդները։ Դժգոհություններ կա, իհարկե, թանկա, հարմար չի, եթե իրեն կարող էին ավտոբուսով գնալ ընդամենը 20,000-ով, հիմա դա դարձել է 100,000 կամ 70,000 ինքնաթիռով, կարող եմ ասել 70,000-ից մինչև 100-120,000 տատանվում է տոմսերը։ Իսկ ինչով է դա պայմանավորված այս տարի գների աճը։ Ինձ թվում է այդ Լարսի խնդիրներ։ Հայաստանյան առաջին մասնավոր ավիաընկերություններից մեկի հիմնադիր Հակոբ Ջահարյանի խոսքով նման խնդիրներ չէին առաջանա, եթե ոլորտում ազգային փոխադրող լիներ։ Տարիների իր փորձից է ասում, մրցակցություն չունենալու դեպքում փոխադրող ընկերություններն իրենց ցանկությամբ են որոշում տոմսի գինը։ Այս դեպքում հավելեց, Հայաստանն առաջարկելու որևէ տարբերակ չունի։ Դուք ասիք, որ գները երակի քառակի են ցանկացել, ես կասեմ, որ տասնապատիկ են ցանկացել, որովհետև Էր Արմենիայի գոյության բարագայում ռուսական ընկերությունները Սոչիից և Կրասնոդարից Երևան մի ուղղությամբ տոմս վաճառում էին 29 €, իսկ Ռոստովից Երևան 38 €։ Հիմա դրանք դարձել են հասել 150-160,000 դրամ, և ցանկացած առիթ մոնոպոլ մրցակցություն չունեցող շուկայում կարող է առիթ հանդիսանալ գների բարձրացման։ Տվյալ պարագայում ունենք Լարսի փակման փաստը, չկա մրցակցություն, դեռ մնեն գները, ինչ որ ուզում են։ Ազգային ժողովի պատգամավոր Էդմոն Մարուկյանը դեռ անցած շաբաթ է տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովից պահանջել պարզել, ինչ հիմնավորմամբ են դեպի Ռուսաստան չվերթների գները թանկացել, պնդեց, սա մենաշնորային դիրք ունեցող ռուսական ընկերությունների ներքին պայմանավորվածության արդյունք է։ Հավելեց նաև, հանձնաժողովը պետք է պարզի պատճառն ու վարույթ հարուցի։ Ոչ ավիոկերոսինն է թանկացել, ոչ ինչ-որ այլ բան է փոխվել, ոչ հարկերն են ավելացել ավիատոմսերի վրա, որևէ բան չի փոխվել թանկանալու առումով, բացի այն, որ ուղղակի Հայաստանի միակ ցամաքային ճանապարհը փակվել է։ Հիմա ինչ, դա նշանակում է, որ պետք է ավիաընկերությունները իրար հետ պայմանավորվեն և այդ բեռը իրենց գերշահույթ ստանալու դնեն Հայաստանի Հանրապետության քաղաքացու վրա կամ Հայաստան եկող տուրիստների կամ մեր սփյուռքահայերի վրա։ Հանձնաժողովից ազատությանը փոխանցեցին, իրենք մինչև պատգամավորի դիմելնել էին զբաղվում խնդրով, պարզապես, քանի որ Հայաստանից Ռուսաստան չվերթ իրականացնող 7 ընկերությունները ռուսական են, իրենք դիմել են Ռուսաստանի Դաշնության հակամենաշնորային ծառայությանն ու ԵԱՏՄ մրցակցության և հակամենաշնորային կարգավորման հարցերով հանձնաժողովին խնդրի վերաբերյալ համատեղ ուսումնասիրություն կատարելու նպատակով։